Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Ինչպէս որ Քրիստոս մեռելներից յարութիւն առաւ Հօր փառքով, նոյնպէս եւ մենք քայլենք նոր կեանքով։ Սիրելի հաւատաւոր ժողովուրդ, այսօր համախմբուած եկեղեցիներում տօնում ենք մեր Տէր Յիսուս Քրիստոսի սուրբ եւ հրաշափառ յարութիւնը։ Փառաւորում ենք Աստուածորդուն, որ մեր փրկութեան համար յանձն առաւ ամէն զոհողութիւն, չարչարանքներ կրեց, խաչուեց, թաղուեց եւ յարութիւն առաւ։ Փրկչի յարութեամբ լուսաւորուեց նոր կեանքի ճանապարհը։ Ադամական մեղքով Աստծուց հեռացած եւ մահուան իշխանութեանը ենթակայ մարդկութեանը Փրկիչ մեր Տէրը Յիսուս կոչեց յարուցեալ կեանքի, որպէսզի ազատուելով չարի ու մահուան կապանքներից արժանի լինի տէրունական փրկարար շնորհներին եւ ժառանգի երկնքի արքայութիւնը։ Ինչպէս որ Քրիստոս մեռելներից յարութիւն առաւ Հօր փառքով, նոյնպէս եւ մենք քայլենք նոր կեանքով, պատգամում է առաքեալը։ Տիրոջ փրկագործութեամբ մարդուն տրուեց աստուածային օրհնութիւնը, զղջումով վերադառնալու առ երկնաւոր Հայրը եւ տառապանքների խաւարից գտնելու վերհառնումի լուսաւոր ուղին։ Քրիստոսապարգեւ յարուցեալ կեանքը սկսվում է, սիրելիներ, սրտի եւ հոգու նորոգութեամբ, երբ անհատը զօրանում է հաւատով, ապրում Աստծո ներկայութեամբ, դառնում նոր արարած, արարում բարին ու գովելին։ Քրիստոսի յարութեան հաւատով եւ տէրունաւանդ պատուիրանների իրագործմամբ է հնարաւոր հրաժարվել խոտոր ընթացքներից եւ քայլել սիրո, ճշմարտութեան ու արդարութեան շաւիղներով, ինչպէս յորդորում է առաքեալը. «Ընթացէք ինչպէս լուսոյ որդիներ, քանզի լուսոյ պտուղներն են բարութիւնը, արդարութիւնը եւ ճշմարտութիւնը»։ Յիրաւի, յարութեան հաւատով է բացուելու մարդկութեան պատմութեան նոր այգաբացը, բարեփոխուելու աշխարհը եւ իրականացուելու համընդհանուր խաղաղութեան ու անվտանգութեան արդար յոյսերը։ Աշխարհի խառնաշփոթում, սակայն, թվում է, թէ խլացել են առաքեալի յորդորն ու աւետարանական պատգամները, եւ Աստծո արարչագործութիւնը անարգւում ու վտանգւում է չարագործութիւններով ու անիրաւութիւններով։ Մարդկութեան կեանքն ալեկոծւում ու խորտակւում է հակամարտութիւններով, թշնամանքներով ու պատերազմներով։ Բարօր ու արդար աշխարհ հաստատելու համար ներկայ բազմադէմ սպառնալիքների պայմաններում ազգերն ու պետութիւնները առաւել նախանձախնդրութեամբ պիտի հետամուտ լինեն բարձեալն Աստուծոյ կամքին, յաղթահարելու համար առկայ ծանր փորձութիւնները, ամրապնդելու հիմքերը համամարդկային համերաշխութեան, խաղաղ համակեցութեան եւ արդիւնաւոր գործակցութեան։ Համընդհանուր այսպիսի ջանքերով է, որ ժողովուրդներն իրենց սուսերներից խոփեր պիտի ձուլեն եւ իրենց սուիններից մանգաղներ, ազգ ազգի վրայ սուր չպիտի բարձրացնի, եւ նրանք այլեւս չեն սովորելու պատերազմներ, ինչպէս ազդարարում է մարգարէն։ Սիրելիներ, Արցախեան ողբերգական պատերազմից տարիներ անց տակաւին տագնապներն ու մտահոգութիւնները չեն լքում մեր սրտերը, որ տենչում են խաղաղութիւն ու անվտանգութիւն։ Մեր ժողովուրդը լաւագոյնս գիտի արժէքը խաղաղութեան ու անվտանգութեան, որի համար ազգի զաւակները վճարել են իրենց կեանքով։ Դեռ թարմ են մեր կրած վշտերն ու վէրքերը, որոնց ցաւն այսօր աւելի է խորանում արցախահայության իրաւունքների ոտնահարումով, պատանդառուած մեր հայրենակիցների ապօրինի ազատազրկմամբ։ Ցաւը խորանում է, երբ շարունակվում է սերմանվել պառակտումի որոմը, երբ անտեսվում ու խեղաթյուրվում են նվիրական արժեքները, երբ գործադրվում է կամայական ու ընտրովի արդարադատություն, եւ կեղծ ու շինծու մեղադրանքներով իշխանությունների կողմից բռնաճնշումներ են իրականացվում եկեղեցու նկատմամբ։ Եկեղեցին Քրիստոսով անսասան է, հզոր եւ աներեր։ Եկեղեցին Աստուծոյ տունն է, հաւատացեալների հաւաքականությունը, իր փրկարար առաքելությամբ, խաղաղության, եղբայրասիրության ջատագովն ու աւետարանողը, Քրիստոսի հրաշափառ յարութեան անլռելի քարոզիչը։ Եկեղեցին յարուցեալ կեանքի հրաւէրն է մշտապէս բարձրաձայնում, իր զաւակներին զերծ պահելու համար յուսահատութիւնից, անիրաւութիւններից ու անկումներից, զերծ պահելու հայրենական եւ ազգային անդաստանը կորստաբեր ճանապարհներից։ Յարուցեալ կեանքը երբեք չի կարող լինել միմյանցից օտարացմամբ ու բաժանումներով, քրիստոնէական արժէքների խեղմամբ, եկեղեցու առաքելութեան նսեմացմամբ ու սահմանափակմամբ, ազգային շահերը խեղաթյուրելով, արդարութիւնն ու ճշմարտութիւնը աղճատելով։ Մինչեւ չմերժենք չար գործերն ու կորստաբեր քայլերը, չենք կարող հաստատել զարթոնք ու ծաղկում, առաջադիմություն ու բարօրություն անձնական ու հասարակական կեանքում եւ կերտել մեր ժողովրդի հարատեւութեան անխորտակելի հեռանկարները։ Արդ, սիրելիներ, հայրապետական մեր պատգամն է. նախընտրենք բարին ընդդեմ չարիքի, հաշտությունն ընդդեմ խառնակչության, ազնվությունն ու ուղղամտությունը ընդդեմ կեղծիքների ու խարդավանքների, փոխադարձ հարգանքն ու զորակցությունը ընդդեմ անպատվության ու նենգադավության։ Առաջնորդվենք վնասակար ու կործանարար երևույթները բացառելու հանձնառությամբ, մեր պարտություններից ոտքի կանգնելու հաստատակամությամբ եւ նախնյաց ժառանգությունը անաղարտ պահպանելու նախանձախնդրությամբ։ Գերադասենք սերը, համերաշխությունը, միասնությունը, որպեսզի համատեղ ջանքերով կարող լինենք վեր առնել մեզ պատուհասած նեղություններից ու դժվարություններից, ամրապնդել մեր պետականությունը եւ կերտել ազգի առաջընթացն ու բարգավաճումը։ Միշտ հավատարիմ մնանք հարուցեալ մեր Տիրոջը, ով իր անձը տվեց մեզ համար, որպեսզի մեզ փրկի ամեն անօրենությունից եւ մաքրի որպես իրեն սեփական ժողովուրդ, նախանձախնդիր բարի գործերի։ Սուրբ Հարության ուրախալի ավետիսով Միասնաէջ Մայր Տաճարից եղբայրական մեր ողջույններն ենք հղում առաքելական մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայ պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին, մեր Սուրբ Եկեղեցու ուխտապահ ողջ հոգևոր դասին։ Մեր ողջույնն ենք հղում ի Քրիստոս մեր հոգևոր եղբայրներին, քույր եկեղեցիների պետերին եւ իրենց հավատավոր հոտին։ Հայրապետական մեր սերն ու օրհնությունը ազգային ու հոգևոր արժեքներին նախանձախնդիր մեր ժողովրդին, հայրական մեր գնահատանքը ձեզ ամենքիդ, սիրելիներ, առ հայրենին եւ մեր Սուրբ Եկեղեցին հանապազ դրսեւորվող հավատարմության եւ ջերմ նվիրումի համար։ Մենք ամեն օր զգացել եւ շարունակում ենք զգալ ձեր աղոթքի զորությունը։ Ձեզանով է շեն ու անսասան մեր Սուրբ Եկեղեցին, որին դարերի փորձություններն անգամ չեն խորտակել։ Ձեզանով է զորեղ ամուր ու լուսափայլ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Շարունակեք ապրել աղօթքով, գործեք ու արարեք առ հայրենին ու Մայր Եկեղեցին սիրով, ի նպաստ մեր երկրի շինութեան ու լուսաւոր գալիքի։ Հոգենորոգ այս օրը միասնաբար աղօթք բարձրացնենք առ Հարուցեալ Աստուածորդին, որ իր անբաւ ողորմութեամբ պարգեւի խաղաղութիւն ու ապահովութիւն համայն աշխարհին եւ հայրենի մեր երկրին։ Հայցենք, որ երկնային կենարար շնորհներով զօրանայ աշխարհասփիւռ մեր ժողովուրդը, ապրի հաւատքով ներշաղախ կեանքով, դժուարութիւնները յաղթահարելու խիզախ ու անկոտրում ոգով։ Աղօթենք, որ համազգային մեր անդաստանում հաստատուն լինեն ճշմարտասիրութիւնը, արդարամտութիւնն ու միաբանութիւնը, որպեսզի բարի արգասիքներով, ազգաշահ ու հայրենօգուտ նորանոր ձեռքբերումներով կերտենք ապագայատեսիլ մեր ժողովրդի իղձերն ու ձգտումները, ի փառս Աստուծոյ եւ ի յաւէտ պայծառութիւն ազգի եւ առաքելական մեր Սուրբ Եկեղեցու։ Աղօթենք նաեւ պատերազմի արհաւիրքներից տառապող մեր եղբայրների ու քոյրերի, ապօրինաբար ազատազրկուածների, անհետ կորածների ու նրանց ընտանիքների, այլեւ նեղութիւնների ու զրկանքների մէջ գտնուողների, ապաքինման կարօտ անձանց համար։ Թող Աստծո ամենախնամ աջը, սերը եւ օրհնութիւնները հովանի լինեն մեզ ամենքիս այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։